Հիսուս Քրիստոս մարդը։ Ահա այն մարդը, ասաց Պիղատոսը, Հովանես 19:5. Սուրբ գրքում Տերը այնքան պարզ է նկարագրվում որպես մարդ նրա ծննդից մինչև մահը, որ ոմանք նույնիսկ ի վիճակի չեն այդ յուրացնել։ Նա, ինչպես և յուրաքանչյուր ուրիշ մարդ, ծնված էր այս աշխարհքում, պատած խանձաձուրներով և մսուրի մեջ դրված, Ղուկաս 23:46. Նա ուտում և խմում էր, նա հոգնում էր և քնում էր, նա լաց էր լինում և աղոտ քանում։ Մեռնելիս նա բարձր ձայնով կանչեց. «Հայր, հոգիս քո ձեռքն եմ ավանդում»։ Եվ այս ասելով հոգին տվավ։ Ղուկաս 23:46. Փոխարինելով մեզ բոլորիս, քանի որ նա զբաղեցրել էր մեր տեղը և դրա հետևանքով պետք է իրականում վերապրեր մեր օտարացումը Աստծուց, նա բացականչեց. «Իմ Աստված, իմ Աստված, ինչու թողեցիր ինձ»։ Մատթեոս 27:46. Մենք լքված էինք Աստծո կողմից։ Նա զբաղեցրեց մեր տեղը, մեր մեղավորությունն ու մեղքը դրվեցին նրա վրա։ Աստված հոգին այդ պահին հեռացավ։ Սակայն հաջորդ վարկյանին, երբ Գեղարդը խոցեց նրա կողը և արյուն հոսեց մեր ներման համար, կատարվեց խոսքը. Աստված էր Քրիստոսումը, որ աշխարհը հաշտեցրեց իրեն հետ։ Երկրորդ Կորինթացիներ 5:19. Ճշմարիտ է և մեկը, և մյուսը, սկզբից օտարացումը, հետո հաշտեցումը։ Այդ ամենն անհրաժեշտ էր մեղավոր մարդու համար։ Աստված իր որդին ուղարկելով մեղքի մարմնի նմանությունով և մեղքի համար, մեղքին դատապարտեց այն մարմնումը։ Հռոմեացիներ 8:3. Նկարագրված է նույնպես, թե ինչպես էր տրվել այդ հանձնարարությունը։ Բայց երբ որ ժամանակի լրումն եկավ, Աստված ուղարկեց իր որդին, Միածին, կնկանից ծնված և օրենքի ներքև եղած, որ օրենքի տակ լինողներին փրկե, որ որդեգրությունն ընդունենք։ Գաղատացիներ 4:4-5. Տերը դարձավ ծառա։ Իրանց նույն այնացրեց, և ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով և կերպարանքով մարդի պես գտնվելով, իրան խոնարհացրեց, և հնազանդ եղավ մինչև իմ մահ, և այն էլ խաչի մահ։ Փիլիպեցիներ 2:7-8. Նա նկարագրվում է որպես ծառա, հաշվի առնելով տիրոջ կամքի կատարումը։ Եսայա մարգարեի մոտ փրկության ծրագիրը նկարագրվում է շատ պարզ և բոլոր մանրամասներով։ Այնտեղ գտնում ենք նույնիսկ ստրուկ արտահայտությունը. «Ահա իմ ծառան, որին ես հաստատել եմ, իմ ընտրածը, որին հավանել է իմ հոգին. ես իմ հոգին դրել եմ նրա վրա, նա իրավունքը պիտի հանի ազգերի համար»։ Եսայա 42:1. Նոր կտակարանում այդ նույն տեղը շարադրվում է Մատթեոսի 12-րդ գլխի 17-21-ում։ Այնտեղ գրված է, որ կկատարվի Եսայի մարգարեի ձեռով ասվածը, և այն ի կատարացվեց։ Մատթեոսի ավետարանում 3-րդ գլխում նկարագրվում է, թե ինչպես Աստծո հաճույքը իջավ Հիսուս Քրիստոս մարդու վրա։ Եվ մկրտվելուց հետո Հիսուսը շուտով դուրս եկավ ջրիցը, և ահա երկինքը բացվեցավ նրա համար, և նա տեսավ Աստծո հոգին, որ վայր էր իջնում աղավնիի պես, և գալիս նրա վրա։ Եվ ահա երկնքիցը ձայն եկավ, որ ասում էր. «Դա է իմ սիրելի որդին, որին ես հավանեցի»։ Համարներ 16:17. Մարմինը մահկանացու էր, և դրա համար հոգին պետք է իջներ նրա վրա, որպեսի այդ մարմնի հավերժության վերափոխման գրավը ներկայացնի։ Միաժամանակ տեղի ունեցավ ծառայության ձեռնադրումը։ Այդպես է վկայում Պետրոսը Գործք 10:38-ում։ Մատթեոսի 17:2-5-ում պատկերված է մարդկային արժանիքից աստվածայինի կերպարանափոխումը, որի մասին ասված էր 13:17-ում։ Եվ հավանությանը գումարվեց «դրան լսեցեք»։ Աստծո իրական որդիները և դուստրերը նրան են լսում, հավատում են Հիսուս Քրիստոսի ավետարանին, ընդունում են աստվածաշնչյան մկրտությունը և հետո ընդունում են Սուրբ Հոգին նույն ձևով, ինչպես և Միածինը, ինչի միջոցով ինքն Աստված վկայություն է տալիս, որ նա հավանություն է տվել իրենց։
Մարդու կերպարանքով արարված մարդուն ազատ կամք էր տրվել, որը նա օգտագործեց որպեսի սխալ որոշում ընդունի և գնաց կորստի։ Քանի որ Աստված ստեղծել էր մարդուն անկման հակում ունեցող, նա ինքը պետք է իր վրա պատասխանատվություն վերցներ նրա փրկության համար։ Նոր արարածների վրա, որոնք կյանքի են կանչվել Քրիստոսի միջոցով, Աստծո բոլոր որդիների և դուստրերի վրա հանգչում է Աստծո բարեհաճությունը, նույնպես այն կար և Անդրանիկի վրա։ Նրանք բարձրացված են մեղսավորությունից և տեղափոխված են Աստվածային վիճակի։ Աստծո բոլոր որդիների և դուստրերի կատարելության ժամանակ կբացահայտվի, որ նրանք նույնպես հնարավորություն ունեին ազատ կամքով որոշում ընդունելու և հոժարակամ տրվելու հոր կամքի, Անդրանիկի օրինակով. «Ոչ թե իմ կամքը, բայց քո կամքը լինի»՝ Ղուկաս 22:42, և «Քո կամքը կատարյալ կամեցա»՝ Սաղմոս 40:8. Եվ ձեզ էլ, որ մի ժամանակ օտարացած և թշնամի էիք մտքով չար գործերումը, հիմա հաշտեցրեց իր մսեղեն մարմնի մեջ իր մահի ձեռովը, որ ձեզ սուրբ և ամբից և անարատ կանգնեցնի իր առաջին»՝ Կողոսացիներ 1:21-22. Արդ որովհետև մանկունք նարյունի և մարմնի մասնակից եղան, ինքն էլ շատ նման կերպով մասնակից եղավ նրանց, որ իր մահովը խափանի մահի իշխանությունն ունեցողին, այսինքն Սատանային, և ազատի նրանց, որ մահի վախովն իրենց բոլոր կյանքի մեջ, ծառայության մեջ բռնված էին։ Եբրայեցիներ 2:14-15. Դա Հիսուս Քրիստոսի, մեր Տիրոջ և Փրկչի ավետարանի մեծագույն լուրն է։ Փրկության ծրագիրը հին կտակարանում նախատեսված է տարբեր զոհաբերություններով, Աստծո ծառայություններով և սիմվոլիկ արարողություններով։ Մարդը, որպես Աստծուց հեռացված, չէր կարող մտնել նրա ներկայության մեջ։ Նա կարիք ուներ հաշտության զոհի, միջնորդի, բարեխոսի և քահանայապետի։ Սկզբում կային միայն առանձին մարդիկ, ինչպես օրինակ Աբրահամը, որն իր որդուն Իսահակին զոհաբերելով ցույց տվեց Մեսիային, որը Աստծո որդի լինելով պետք է մեռներ մեզ համար։ Ծննդոց 22։ Իսահակը ցախն էր կրում, որի վրա հետագայում նա դրվեց որպես զոհ։ Քրիստոսը իր խաչն էր տանում, որին հետո նրան մեխեցին։ Մինչև Եգիպտոսից դուրս հանելը, Տեր Աստված խոսում էր Աբրահամի ժառանգների հետ որպես Իսրայել ժողովուրդ։ Փրկության և ազատագրման պահից ի վեր Իսրայելը ժողովք է կոչվում։ Ելից 12:3. Մովսեսը հանդես էր գալիս որպես միջնորդ և բարեխոս տարբեր իրավիճակներում։ Այդ նա էր հաղորդում Աստծո խոսքերը ուղիղ Աստծո ժողովրդին։ Աստված նրան իշխան և փրկիչ ուղարկեց հրեշտակի ձեռովը, որ մորենում ներևաց նրան։ Գործք 7:35-38. Մեսիան պետք է լինի մարգարե, միջնորդ, բարեխոս, քահանայապետ և այլն։ Մովսեսն արդեն գործում էր Քրիստոսի հոգում, երբ աղոտք էր անում։ «Եթե նրանց մեղքերը ներես, ներիր, եթե ոչ, աղաչում եմ, ջնջիր ինձ քո գրած գրքիցը»՝ Ելից 32:32։ Աստծո ժողովուրդը թանկ էր իր սրտին, դրա համար նա բարեխոսում էր նրանց համար։ Տարին մեկ անգամ քահանայապետը մտնում էր սրբության սրբոցը, որպեսի հաշտության ծառայություն մատուցի իր և ժողովրդի համար Աստծո երեսի առաջ։ Իսկ Քրիստոսի մասին ասվում է. «Բայց Քրիստոս, որ եկավ հանդերձյալ բարիքների քահանայապետը, ավելի մեծ ու կատարյալ և անձեռագործ խորանովը, այսինքն այն, որ այս արարածներիցը չէ, բուն իր արյունովը մեկ անգամ մտավ այն սրբատեղին և հավիտենական փրկություն գտավ»։ Այդ հավիտյանս գործող փրկությունը հնարավոր եղավ, որովհետև Քրիստոսը հավիտենական հոգով իր անձն անարատ պատարակ մատուցրեց Աստծուն։ Եբրայեցիներ 9:11-14։ Ինչ վերաբերվում է բարեխոսին, ապա Հոբը նկարագրել է նրան հավանաբար ամենահաջող ձևով, թեև առաջ նա բացականչում էր. «Ես գիտեմ, որ փրկիչս կենդանի է, և համոզված էր, որ կտեսնի Աստծուն»՝ Հոբ 19:23-27։ Նա ընդգծում է բարեխոսի և միջնորդի կարիքը։ «Եթե նրա համար կա մի միջնորդ հրեշտակ, հազարից գերազանցող մեկը,
որ իմացնի մարդից նրա ուղղությունը, այն ժամանակ նա ողորմում է նրան եւ ասում. «Ազատիր նրան կորուստիչնելուց, ես քավություն եմ գտել»։ Այն ժամանակ նրա մարմինը փափուկ կլինի երեխայի մարմնից։ Նա ետ կդառնա իր մանկության օրերին։ Հոբ 33:23-25։ Այստեղ խոսքը ոչ միայն բարեխոսի եւ հաշտեցման մասին է, այլ ամբողջ մարդու փրկության մասին։ Հոգին, շունչը եւ մարմինը ներառյալ։ Առաջին հարության փրկվածները իրոք վերադարձված կլինեն իրենց երիտասարդության ծաղկման մեջ։ Նրանք կլինեն բացարձակ կատարյալ վիճակում։ Այլևս չի լինի ոչ մի անկատար բան, ոչ մանուկներ, ոչ ծերեր, բայց նրանք բոլորը կլինեն առանց մեղքի հետքի, հիվանդության կամ ծերության։ Հետո Հոբը գրում է մարդու մասին, որը գիտակցել է, որ կարող է դիմել Աստծուն։ Աստծուն կաղոթի, եւ նա նրան կընդունի, եւ նա կտեսնի նրա երեսը ուրախությամբ, եւ այսպես նա ետ է տալիս մարդից նրա արդարությունը։ Դա կատարյալ արդարություն է Քրիստոսում, Աստծուց մեզ պարգևված։ Այդպիսի մարդու վրա կատարվում է եւ այս։ Նա նայում է մարդկանց վրա եւ եթե նա ասի. «Մեղ գործեցի եւ ուղիղը ծռեցի եւ նա ինձ հատուցում չարավ, նա ազատել է իմ հոգին կորուստնիչնելուց եւ իմ կյանքը լույսով կզվարճանա»։ Հոբ 33:26-28։ Եվ մենք որպես նոր կտակարանի հավատացյալներ նույնպես քահանայապետի կարիք ունենք, որովհետեւ ոչ թե այնպիսի քահանայապետ ունենք, որ չկարողանա մեր տկարությունների հետ կարեկից լինել, այլ մի այնպիսին, որ ամեն բանով փորձված մեր նմանությամբ, բայց առանց մեղքի։ Եբրայցիներ 4:15։ Մեզ նույնպես պետք է միջնորդ, որովհետև մեկ Աստված կա, եւ մեկ միջնորդ Աստծո եւ մարդկանց մեջ՝ Հիսուս Քրիստոս մարդը, որ իր անձը ամենի համար փրկանք տվավ։ Առաջին Տիմոթեոս 2:5-6։ Ինչպես Ադամով ամենքը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով ամենը կենթանանում են։ Առաջին Կորինթացիներ 15:22։ Առաջին մարդը երկրիցն է, հողեղեն, բայց երկրորդ մարդը Տերն է երկնքից։ Ինչպես հողեղենը, այնպես էլ հողեղենները, եւ ինչպես երկնավորը, այնպես էլ երկնավորները, եւ ինչպես հողեղենի պատկերը հագանք, երկնավորի պատկերն էլ պիտի հագնենք։ Առաջին Կորինթացիներ 15:47-49։ Այստեղ Քրիստոսը ներկայացված է մեր աչքերի առջև որպես երկնավոր մարդ, որպես երկրորդ Ադամ, որի պատկերով մենք պետք է կերպարանափոխվենք։ Ամենտեղ, երբ մենք տեսնում ենք Հիսուս Քրիստոսին Աստծո կողքին, նա ներկայացված է մեզ որպես մարդ, որը կատարում էր մարդկության փրկության ծրագիրը ի կատար ածելու համար անհրաժեշտ եղող ծառայությունը։ Մենք տեսնում ենք նրան որպես Աստծո որդի, որպես մարդու որդի, որպես Դավթի որդի, որպես թագավոր եւ մարգարե, որպես քահանայապետ, որպես միջնորդ, որպես Աստծո գար, որպես Աստծո խոսք, որպես Աստծո ճանապարհ, որպես Աստծո հաց եւ այլն։ Jesus only. Միայն Հիսուս ուսմունքը նույնքան քիչ է հաստատվում մարգարեների եւ առաքյալների կողմից, որքան որ Եռամիասնության մասին ուսմունքը։ Խոսքն ուղղակի այն մասին է, որ Աստված ցանկացավ մարդուն դնել ողբերգության հարաբերությունների մեջ Աստծո հետ, այսինքն դարձնել նրանց Աստծո որդիներ եւ դուստրեր։ Դրա համար Քրիստոսը դարձավ Անդրանիկը շատ եղբայրների մեջ։ Հռոմայեցիներ 8:29։ Իր հարությունից հետո Հիսուսն ասաց Մարիամ Մագդաղենացուն. «Մի դպչիր ինձ, որովհետև դեռ չեմ վերելել իմ հոր մոտ, բայց դու գնա իմ եղբայրների մոտ եւ նրանց ասիր. ես վեր եմ ելնում իմ հոր մոտ եւ ձեր հոր մոտ, իմ Աստծո մոտ եւ ձեր Աստծո մոտ»։ Հովանես 20:17։ Ինչպես Աստծո որդին ծնվել էր Աստծո հոգու միջոցով, այնպես էլ մենք պետք է վերածնունդ ապրենք հոգուց ծնվելու միջոցով, ինչ Տեր Հիսուսը պահանջեց որպես անխուսափելի անհրաժեշտ պայման Աստծո արքայություն մտնելու համար։ «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել. մարմնից ծնվածը մարմին է, և հոգուց ծնվածը հոգի է»։
Հովանես 3:3-6. Որովհետև ամեն ով որ Աստվածանից է ծնված, հաղթում է աշխարհին։ Եվ սա է հաղթությունը, որ աշխարհին հաղթեց, այսինքն մեր հավատքը։ Առաջին Հովանես 5:4. Բոլոր կրոնական գործողությունները ավելորդ են, պետք է գործի Աստված, այլ կերպ ոչինչ չի կատարվի։ Իսկ նա կարող է գործել միայն նրանց մեջ, ովքեր ճանաչել են նրա գործողությունները որդու մեջ իրենց փրկության համար։ Որովհետև վայելում էր նրան, որի համար է ամեն բան և որով ամեն բան, որ շատ որդիկ փառքի մեջ տանելիս նրանց փրկության առաջնորդին չարչարանքով կատարի։ Որովհետև թե սրբողը և թե սրբվողները ամենը մեկից են, և այդ պատճառով ամոթ չի համարում նրանց եղբայր կոչել և ասել. «Կպատմեմ քո անունը իմ եղբայրներին, ժողովրդի եկեղեցու մեջ կօրհնեմ քեզ»։ Եբրայցիներ 2:10-12, Սաղմոս 21:23. Հարություն առած փրկչին, որն իր աշակերտներին եղբայր անվանեց, Թովմասը դիմեց հետևյալ բառերով. «Ով իմ Տերը և ով իմ Աստվածը»։ Հովանես 20:28. Մինչև Աստծո որդիների և դուսրերի լրանալը, Հիսուս Քրիստոսը բարեխոս է մնում հոր առջև. «Իմ որդիակներ, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք. Եվ եթե մեկը մեղանչ է, բարեխոս ունենք հոր մոտ Հիսուս Քրիստոս արդարին. Եվ նա քավություն է մեր մեղքերի համար, և ոչ միայն մերինների, բայց բոլոր աշխարհի էլ»։ Առաջին Հովանես 3:1-2. Նույն առաքյալը գրում է. «Տեսեք, թե Հայրն ինչպիսի սեր շնորհեց մեզ, որ Աստծո որդիք կոչվենք. Սրա համար աշխարհքը մեզ չի ճանաչում, որովհետև նրան էլ չճանաչեց»։ Սիրելիներ, հիմա Աստծո որդիք ենք, և տակավին հայտնված չէ, թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք, թե երբ որ նա կհայտնվի, նրանման կլինենք։ Առաջին Հովանես 3:1-2. Այս կատարելության մասին գրում է Պողոս Առաքյալը. «Որովհետև պետք է, որ թագավորի, մինչև որ բոլոր թշնամիները իր ոտների տակ դնի»։ Սաղմոս 110:1. «Հետին թշնամին, որ կխափանվի, մահն է, վասնզի ամեն բան հնազանդեցրեց նրա ոտքերի տակ»։ Սաղմոս 8:6. «Բայց երբ որ ասեց, թե ամեն բան հնազանդ է նրան, հայտնի է, որ բացի նրանից, որ ամեն բան հնազանդեցրեց նրան, այն ժամանակ ինքը որդին էլ կհնազանդվի նրան, որ ամենը հնազանդեցրեց նրան, որ Աստված լինի ամենը ամենում»։ Առաջին Կորնթացիներ 15:25-28. Ավելի պարզ հնարավոր չէ ասել. Երբ որդու հանձնարարությունը լինի կատարված, երբ Աստծո բոլոր որդիները և դուստրերը կկերպարանափոխվեն նրա պատկերով, հավիտյանս կատարելագործված, երբ բոլոր թշնամիները ոչնչացված կլինեն և մահը վերացած, այն ժամանակ Աստված կլինի կրկին ամենը ամենում»։ Հավիտենության մեջ խոսք չի լինի հոր որդու և Սուրբ Հոգու մասին, ինչպես որ չէր եղել հավիտենության մեջ, այլ ամեն ինչ կլինի նորից այնպես, ինչպես կար ժամանակի սկսվելուց առաջ։ Աստված ամենը ամենում։ Ամեն։ Մկրտություն։ Սուրբ գիրքը լրիվ պատկերացում է տալիս աստվածաշնչյան մկրտության մասին։ Մկրտությունը կատարում են քրիստոնեական բոլոր ուղություններում, սակայն ցավոք այստեղ նույնպես առաջացել են ծանր շեղումներ։ Դրա համար մկրտությունը այստեղ նկարագրվում է այնպես, ինչպես այն կատարվում էր Նոր Կտակարանյան եկեղեցու սկզբում Սուրբ Գրքի համաձայն։ Հնարավոր է ընթերցողը շոկի մեջ ընկնի, երբ իմանա, որ Աստծո ծառայողների պաշտոնները զբաղեցնող շատերը հենց իրենք գտնվում են մոլորության մեջ։ Բայց դա բոլորին հայտնի է, որ տեղական և ազատ եկեղեցիները ոչ միշտ են հետևում Աստվածաշնչին, այլ առաջին հերթին կատարում են իրենց կրոնական ընկերության ընդունած որոշումներն ու ճանաչողությունները։ Մեր Տերը ասում է. «Ով որ հավատաց և մկրտվեց, կփրկվի»։ Մարկոս 16:16. Մկրտվելու առաջին նախադրյալը հաստատված է հենց իր Տիրոջ կողմից, այսինքն, որ մկրտվողը հավատում է։ Ինչպես ասվում է Հռոմեացիների 10:17, հավատքը գալիս է քարոշչությունից, իսկ քարոշչությունը Աստծո խոսքից։
Դրա հիման վրա էր տրված ավետարանը քարոզելու և դրանից հետո հավատացյալներին մկրտելու հրահանգը։ Այդ իրականությունը հաստատվում է Պետրոսի առաջին քարոզով և ամբողջ առաքելական պրակտիկայով։ Եվ նրանք, որ նրա խոսքը հոժարությամբ ընդունեցին, մկրտվեցին։ Գործք 2:41 Ամենից առաջ կարևոր է, որ մարդիկ լսում են խոսքի ազդարարումը և ընդունում են Քրիստոսին ընտրելու իրենց անձնական որոշումը։ Հետևյալ օրինակը պետք է պարզաբանի, որ անձնական հավատքը իրոք աստվածաշնչյան մկրտության անհրաժեշտ պայման է հանդիսանում։ Ավետարանիչ Փիլիպոսը Աստծո հոգով ուղարկվել էր Եթովպացի իշխանի մոտ, որը Երուսաղեմից վերադառնալիս իր կարգում նստած կարդում էր Եսայա մարգարեի գիրքը։ Փիլիպոսը քարոզեց նրան ավետարանը։ Հետո այդ այրը լրիվ անկանխատեսելի հարցրեց. «Ահա ջուր, ինչ է արգելում ինձ, որ մկրտվեմ»։ Աստոմարտը գիտեր հավատքի անհրաժեշտության մասին և պատասխանեց գանձերի պահապանին. «Եթե բոլոր սրտիցդ հավատում ես, կարելի է»։ Եվ նա պատասխանեց և ասեց. «Հավատում եմ, թե Աստծո որդին է Հիսուս Քրիստոսը»։ Եվ հրաման տվավ, որ կառքը կանգնե և երկուսն էլ իջան ջուրը, Փիլիպոսը և ներքինին, և նա մկրտեց նրան։ Գործք 8:36-38 Հովանես մկրտչի ժամանակ մեր տիրոջը և առաքյալներին մկրտում էին միայն ընկղմելով։ Երկուսն էլ, մկրտություն ընդունողը և մկրտողը մտնում էին ջրի մեջ։ Այդպես էր և Հիսուս Քրիստոսի մկրտության ժամանակ։ Եվ մկրտվելուց հետո Հիսուսը շուտով դուրս եկավ ջրիցը։ Մատթեոս 3:16 Մկրտությունը, որի ժամանակ մկրտվողը ջրի մեջ չի մտնում, ընկղմվելով չի մկրտվում և նորից դուրս չի գալիս ջրի միջից, դա Հիսուս Քրիստոսի և առաքյալների մկրտությունը չէ։ Հետևաբար դա աստվածաշնչյան մկրտության ձևը չէ։ Աշակերտները շատ լավ հասկանում էին տիրոջը և թե ինչ էր նա ասում. «Ով որ հավատաց և մկրտվեց, կփրկվի»։ Մարկոս 16:16 Սուրբ գրքում և Քրիստոսից հետո առաջին հարյուրամյակներում ոչ մի ցուցում չկա, որ մանուկը մկրտված լինի։ Սուրբ գիրքը չգիտի կնքածնողներ, կնքահայրեր, և նույնպես չի հիշատակվում, որ մանուկը մկրտության միջոցով ազատագրվում է ժառանգական մեղքից և առանց իմանալու դառնում է Աստծո որդի։ Ժառանգական մեղք բառերը չեն հիշատակվում Աստվածաշնչում ոչ մի անգամ, և այնտեղ չի հաղորդվում մկրտության միջոցով վերածնվելու մասին։ Ով ընդունում է Աստծո խոսքը որպես ճշմարտություն, նա համոզված կլինի Սուրբ գրքով, որը միակ որոշիչն է հավատքի հարցերում։ Ինչպես երևում է Պետրոսի առաջին քարոզից և մյուս բոլոր դեպքերում, մկրտությանը նախորդում է ապաշխարությունը, մեղքերի համար զղջալը, ինչը դարձի է բերում առ Հիսուս։ Մանուկը դեռևս ոչինչ չգիտի այդ մասին, ոչ մի մեղքի գիտակցություն չունի և չի կարող զղջումը զգալ։ Մանուկների վրա ջուր լցնելը կամ ցայելը, դա խիստ ասած ամենևին էլ մկրտություն չէ։ Թլպատության փոխարեն հին կտակարանի նշանի «մտցված է մկրտությունը» պնդումը ճիշտ չէ, որովհետև այն չի համապատասխանում Սուրբ գրքին։ Կան աստվածաբաններ, որոնք այլ ճանապարհներ են որոնում մանկամկրտությունը արդարացնելու համար։ Ընդ որում նրանք վկայակոչում են Գործք 16:32-ը, երբ Փիլիպեի բանտապետը մկրտվեց ինքը և բոլոր իր տունը։ Նրանք ենթադրաբար պնդում են, որ հնարավոր է նրանց մեջ կային նաև երեխաններ, թեև պատմությունը այդ չի հաստատում։ Մինչև մկրտության կայանալը ընդգծված է։ Եվ տիրոջ խոսքը խոսեցին նրան և այն ամենին, որ նրա տանն էին։ Այստեղ ըստ երևույթին խոսվում է տան մասին, որտեղ մարդիկ լսել էին խոսքը քարոզի միջոցով, եկել էին հավատքի և ցանկացել էին մկրտվել։ Մյուսները մանկամկրտության վերաբերյալ հղում են անում տիրոջ խոսքին. «Թույլ տվեք երեխաներին ինձ մոտ գալ»։ Մարկոս 10:14 Ով շարունակում է կարդալ, նա կհայտնաբերի, որ Տերը չէր ցայում երեխաներին, այլ ձեռքերի վրա էր վերցնում, գրկում և օրհնում։ Կան և այնպիսիները, որոնք մկրտությանը ոչ մի նշանակություն չեն տալիս։ Նրանք վկայակոչում են Պողոսի խոսքերը. «Որովհետև Քրիստոսը չուղարկեց ինձ մկրտելու, այլ ավետարանը քարոզելու»։ Առաջին Կորինթացիներ 1:17
Այդ համարը իրականում չի փոխում միսիոներական կարգադրությունը, ավետարանը քարոզել և մկրտել։ Այն միայն ցույց է տալիս, որ Պողոսը իրեն նվիրել էր հիմնականում ավետարանչության և ուսուցանման, իսկ մկրտությունը թողնում էր մյուս եղբայրներին։ Եկեղեցու պատմիչների ուշադրությունը գրավել էր նաև այն, որ սկզբնական քրիստոնեությունում և առաջին հարյուրամյակներում հավատացողները մկրտվում էին Հիսուս Քրիստոսի անունով, այլ ոչ այնպես, ինչպես Հռոմի եկեղեցու ծագումից ի վեր, հանուն Հոր, Որդու և Սուրբ Հոգու բանաձևով։ Մատթեոս 28:19-ի մկրտվելու հրամանը. Ուրեմն գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք, նրանց մկրտելով Հոր և Որդու և Սուրբ Հոգու անունովը, ճիշտ հասկացվել և կատարվել էր առաքյալների կողմից և հետառաքելական ժամանակներում։ Ով դանդաղ կարդա այդ խոսքերը, նա կնկատի, որ այստեղ խոսքը ոչ թե բանաձևի մասին է, այլ անվան, նրանց մկրտելով անունովը։ Դրա համար նրանք մկրտում էին հրամանի համաձայն Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Աստված բացահայտեց իրեն որպես Հայր, Որդի և Սուրբ Հոգի։ Այդ կատարվեց նոր կտակարանյան Յաշուա, Հիսուս անվան մեջ, որով պետք է մկրտվեն նոր կտակարանի Աստծո զավակները։ Աստված մեր Հայրն է, դրա համար մենք աղոթում ենք. Հայր մեր, որ երկնքում ես, Սուրբ լինի քո անունը։ Սակայն այստեղ նկատի ունեն այն անունը, որով պետք է մկրտվել։ Առաքելական ժամանակներից մենք ունենք միանշանակ վկայություն, որը գերազանցում է ամեն ինչ։ Սուրբ Հոգու գալստից հետո Պետրոս առաքյալը իր առաջին քարոզն է տալիս և ասում է նրանց, ովքեր ներքուս ցնցվել էին. «Ապաշխարեցեք և ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունովը, մեղքերի թողության համար»։ Գործ 2:38։ Այստեղ եկեղեցու հիմնադրման անմիջապես սկզբում հավատացողներին կոչ հնչեց, թե ինչ պետք է անեն, դարձի գան, և ինչպես պետք է մկրտված լինեն։ Պետրոսը հայտնությամբ գիտեր, թե ինչ անվան մասին է խոսքը, և բացահայտ ասեց այն։ Դրա վրա է հստակ կանգնած առաքելական մկրտության պրակտիկան ամենասկզբից։ Սամարիայում Փիլիպոսը ավետարան էր քարոզում և մկրտում հավատացողներին, ինչպես վկայված է այդ մասին։ Միայն Տեր Հիսուսի անունովը մկրտված էին։ Գործ 8:16։ Քանի որ ամեն մի գործ պետք է հիմնված լինի 2-3 հոգու վկայության վրա։ Եկեք տեսնենք, թե ինչպես էր մկրտում Պողոս առաքյալը։ Եվ երբ որ լսեցին, Տեր Հիսուսի անունովը մկրտվեցան։ Գործ 19:5։ Լինի դա Երուսաղեմում, Սամարիայում թե Եփեսոսում, Պետրոսը, Փիլիպոսը կամ Պողոսը բոլորը մկրտում էին Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Սուրբ Հոգին կարող է հայտնել միայն միևնույնը։ Լավ ըմբռնելու համար բերենք ևս հետևյալը։ Երբ դասատուն խնդիր է հանձնարարում, օրինակ ինչի է հավասար 3 անգամ 3-ը, ապա աշակերտները չեն կարող պատասխանել 3 անգամ 3-ը կլինի 3 անգամ 3։ Նրանք պետք է տան պատասխանը, արտադրյալը, արդյունքը։ Անհասկանալի է, թե ինչպես գրեթե ողջ հոգևորականությունը Մատթեոսի 28:19-ում տված առաջադրանքը կրկնում է և կիրառում տվյալները որպես մոգական բանաձև, չիմանալով արտադրյալը, այդ առաջադրանքի արդյունքը։ Պետրոսը, Պողոսը և բոլոր առաքյալները և Աստծո այրերը, ընդհուպ մինչև քրիստոնեական առաջին դարերը, գիտեին այդ առաջադրանքի լուծումը, անունը։ Աշակերտները ստույգ հետևում էին միսիոներական հրամանին և կատարում էին այն 100%-ով իրենց ուսուցչի ցուցմունքի համաձայն, երբ մկրտում էին Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ով այդպես չի մկրտում, նա ինքն էլ մկրտված չէ Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով։ Ենթադրությունը, որ Հայրը, Որդին և Սուրբ Հոգին անուններ են, ինչպես պնդում են գրեթե բոլոր աստվածաբանական դոգմատիկները, սխալ է։ Դրանք հատուկ աստվածային հայտնությունների անվանումներ են նոր կտակարանում։ Աստված չի կոչվում Հայր, նա Հայրն է։ Աստված չի կոչվում Որդի, նա Որդին է։ Նա Հոգի է, բայց նա հայտնեց իրեն ուխտի անվան մեջ, որը նա ինքն էր ընտրել։ Ինչպես դա հաճախ է լինում, այնպես էլ այստեղ թաքնված է անվան գաղտնիքը։ Այն պարզապես պետք է բացահայտվի։ Մկրտությունը ոչ մի դեպքում երկրորդական գործ չէ։ Չէ, որ այն կարգադրված է մեր Տիրոջ կողմից։ Եվ այն սկզբից կատարվել էր հենց իր վրա Հովանեսի միջոցով և հաստատվել էր Աստծո կողմից։ Միայն թե մկրտությունը պետք է ճիշտ կատարվի։
Սուրբ գրքում չկա ոչ մի դեպք, որ որևէ մեկը մկրտված լինի երանդամ բանաձևով։ Նույնպես անհասկանալի է եւ այն, թե ինչու մեծ բողոքական ժողովրդական եկեղեցիները եւ նույնիսկ ազատ եկեղեցիները փոխ առան կաթոլիկական մկրտության պրակտիկան։ Աստվածաշնչին հավատարիմ քրիստոնյաները պետք է անընդհատ ունենան իրենց աչքերի առջև այն փաստը, որ բոլոր հանուն հոր որդու եւ Սուրբ Հոգու բանաձևով մկրտվածները ըստ էության մկրտվել են Հռոմի կաթոլիկական եկեղեցով։ Ճիզվիտ կարդինալ Օգոստիանոս Բեի կարծիքը պետք է որ մեր աչքերի առջև ներկայացնի նրա հաշվարկների հերատեսությունը։ Բեի արտահայտությամբ Պապը բոլոր հավատացյալների հայրն է, նույնպես եւ ճիշտ մկրտված ավետարանական քրիստոնյաների, եւ հարկավոր է միայն նրանց սիրով լցված հետբերումը մայրական եկեղեցի։ Ոչ մի բացատրություն չի պահանջվում, թե ինչ է պետք հասկանալ ճիշտ մկրտություն արտահայտության տակ։ Աստվածաշնչյան առաքելական մկրտությունը Տեր Հիսուս Քրիստոսի անունով ժխտվում է Հռոմի եկեղեցու կողմից որպես հերետիկոսություն։ Հոգևոր անտեղյակության մեջ բողոքական եկեղեցին եւ տարբեր ձևերի ազատ եկեղեցիները վերադառնում են մայրական ծոցը, եկեղեցիների միջազգային խորհրդի կոմիտեների եւ էկումենիկ շարժման միջոցով։ Ոմանք ջրցանում են, մյուսները ջրում են, իսկ ոմանք նույնիսկ ընկղմում են 3 անգամ հայտնի բանաձևը օգտագործելով։ Պողոսի դարձի գալու մասին պատմվում է։ Եվ իսկույն տեսավ եւ վեր կացավ մկրտվեցավ։ Գործք 9:18։ Հռոմեացիներին գրած ուղերձում նա հայտնում է, թե ինչպես դա տեղի ունեցավ։ Կամ չգիտեք, թե քանիսներս, որ Հիսուս Քրիստոսով մկրտվեցանք, նրա մահվանը մկրտվեցանք։ Մկրտությունով նրա հետ թաղվեցանք մահի մեջ, որ ինչպես Քրիստոսը հոր փառքով մեռելների միջից հարություն առավ, այնպես մենք էլ կյանքի նորոգության մեջ ման գանք։ Հռոմեացիներ 6:3-4։ Ով ավելի ուշադիր զննի այդ փոխադարձ կապերը, նա կբացահայտի, որ այստեղ խոսքը միայն արտաքին գործողության մասին չէ, այլ այն մասին, որ մարդը սկզբից դարձի է գալիս ապաշխարության եւ զղջման միջոցով, իր մեղքերին ներում է ստանում Հիսուս Քրիստոսին հավատալով, եւ հետո միայն որպես Քրիստոսի հետ խաչված եւ մեռած, խորհրդավոր թաղման է ենթարկվում նրա հետ, որպեսի այսուհետև ման գա նրա հետ նոր կյանքում։ Նորոգումը եւ վերածնունդը կատարվում են ոչ թե մկրտության միջոցով, այլ ինչպես գրված է, ոչ թե արդարության գործերից, որ մենք արինք, այլ իր ողորմության համեմատ փրկեց մեզ մյուս անգամ ծնվելու ավազանովը եւ Սուրբ Հոգու նորոգությունովը։ Տիտոս 3:5։ Ճիշտ մկրտությունը կատարվում է նորոգվածի եւ վերածնվածի հետ։ Կողոսացիներին առաքյալը գրում է. «Թաղվելով նրա հետ մկրտությունումը, որով հարությունն էլ առանք նրա հետ Աստծո ազդեցության հավատքովը, որ հարություն տվավ նրան մեռելներից»։ Կողոսացիներ 2:12։ Հաջորդ գլխում առաքյալը շարադրում է. «Արդ եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա խնդրեք վերինները, վասնզի դուք մեռաք եւ ձեր կյանքը ծածկված է Քրիստոսի հետ Աստծո մեջ»։ 3:1-3։ Պետրոս առաքյալը մկրտությունը անվանում է բարի խղճմտանքի միասնություն Աստծո հետ, եւ ջրի մասին, որտեղ ընկնղվում է մկրտվողը, գրում է, համեմատելով նրան Նոյի տապանի հետ, որի օրինակն, այսինքն մկրտությունը, մեզ էլ հիմա ապրեցնում է ոչ թե մարմնի աղտը դեն գցելով, այլ բարի խղճմտանքի վկայությունը առ Աստված, Հիսուս Քրիստոսի հարությունով։ Առաջին Պետրոս 3:21։ Երբ Պետրոսը քարոզում էր Կորնելիոսի տանը, նա ասաց Հիսուսի մասին. «Բոլոր մարգարեները վկայություն են տալիս նրա մասին, որ նրա անունովը մեղքերի թողություն կառնի ամեն նրան հավատացողը»։ Հետո հարց բարձրացվեց. «Միթե մեկը կարող է ջուրն արգիլել, որ սրանք չմկրտվեն, որ Սուրբ Հոգին ընդունեցին ինչպես որ մենք, և նրանց հրամայեց, որ տիրոջ անունովը մկրտվեն»։ Գործք 10:43-47։ Մեղքերի թողությունը մարդը ստանում է հավատքով առ փրկչի կատարած փրկության գործը։ Որպես Քրիստոսին ընդունելու ապացույց, նա հետո խնդրում է մկրտել իրեն տիրոջ անունով։ «Որովհետև ամենքդ Աստծո որդիք եք Քրիստոս Հիսուսի հավատքովը»։ Վասնզի ամենքդ, որ Քրիստոսում է մկրտվեցաք, Քրիստոսին հակած եք։
Գաղատացիներ 3:26-27 Եփեսոսի եկեղեցուն Պողոս Առաքյալը գրում է. Մեկ Տեր, մեկ հավատք, մեկ մկրտություն. Համար 4:5 Այսօր հավատից շատ ուղություններ կան, ինչպես և մկրտության տարբեր ձևեր և բազմազան տեսանկյուններ տիրոջ մասին. Սուրբ գրքի միանման և ներդաշնակ վկայությունը աստվածաշնչյան մկրտության վերաբերյալ չի կարող անցողիկ լինել. Սկզբնական քրիստոնեությունում ի սկզբանե հաստատված սկզբունքները մնում են գործող օրինակ, քանի դեռ կենդանի Աստծո եկեղեցին մնում է երկրի վրա։ Մկրտության այն երրորդաբանական պրակտիկան, որը մտցված էր պետական եկեղեցու կազմակերպման ժամանակ և կիրառվում էր նաև ստիպողական քրիստոնեացման ժամանակ, իրականում աստվածաշնչյան չէ։ Կա միայն մեկ օրիգինալ։ Մնացած բոլորը կեղծիք են, նույնիսկ եթե Մաթեոսի 28:19-ը ևս պետք է դասվի նրանց հետ։ Առաքյալները հասկանում էին միսիոներական հրամանը և կատարում էին այն։ Հանուն հոր, որդու և Սուրբ Հոգու բանաձևով քրիստոնեական արևմուտքում շատ չարիք է կատարվում։ Օրինակ, մարդկանց և կենդանիների անեծք, հոգեհարցուկություն, սպիրիտիզմի, գործնական կիրառումը և այլն։ Մասոնների ժողովարան ընդունվելիս խոստում տալը նույնպես կատարվում է երրորդաբանական բանաձևով։ Ամեն մի հոգևոր գիտի այն կարիքի մասին, ինչի մեջ ընկնում են մարդիկ օկուլտական գործողությունների պատճառով։ Այդ գործողությունների ենթարկված մարդիկ հաճախ հարցերին պատասխանում են. Չէ՞ որ դա կատարվում է Աստծո անունով, առանց հասկանալու, որ դրանք ոչ այլ բան են, քան աճպարարություն կրոնական ձևակերպումով։ Այդ բարեպաշտ տգիտությունը դեպի երկինք է աղաղակում։ Այն առաջանում է Աստծո մասին սխալ պատկերացումից, երրորդության մասին ուսմունքից, և դրանով կապված է մկրտության հրամանի խեղաթյուրված հասկացողության հետ։ Թե ինչ խորն է արմատավորվել մկրտության ժառանգած պրակտիկան ռեֆորմատոր Մարտին Լութերի մոտ, կարելի է տեսնել Աստվածաշնչի ավելի հին հրատարակությունների նրա անձնական թարգմանություններից։ Բնագրի տեքստը փոխանցելու փոխարեն նա ազատ գրում էր սովորության համաձայն, և մկրտեք նրանց հոր որդու և Սուրբ Հոգու անունով։ Ժամանակակից թարգմանություններում ճիշտ է գրված, և մկրտեցեք նրանց անունով։ Այստեղ եթե հասկանանք, տարբերությունն այնքան է, ինչքան երկրի և երկնքի միջև։ Ինչ որ մեկը կարող է որևէ բան անել ֆիրմայի անունից, կառավարության անունից, սակայն մկրտության ժամանակ խոսքը գնում է հետևյալի մասին. Փրկվածին գիտակցաբար մտցնում են փրկչի անվան մեջ մկրտության միջոցով։ Խոսքը գնում է Աստծո հետ դաշինքի մասին, որը կնքված էր նոր ուխտում ուխտի անվան մեջ՝ Հիսուս։ Ինչպես հարսը ընդունում է Փեսայի անունը, այնպես էլ բոլոր Քրիստոսի հարսին պատկանողները ընդունում են իրենց երկնավոր Փեսայի անունը և հաստատում են իրենց կողմից դաշինքը նրա հետ։ Պետրոսը բացատրում է. «Որովհետև ուրիշ անուն էլ չկա երկնքի ներքև մարդկանց տրված, որով կարելի լինի մեզ փրկվել»։ Գործ 4:12 Թե ինչքան կարևոր է այս փոխկապակցության մեջ տիրոջ անունը, կարելի է ցույց տալ այն փաստով, որ Պետրոսը իր առաջին քարոզի ժամանակ, Պենտեկոստեի օրը, վկայակոչում է Հովել Մարգարեի 5-կտակարանյան խոստմունքը. «Ամեն ով որ տիրոջ անունը կկանչե, կփրկվի»։ Հովել 2:32, Գործ 2:21 Հովել Մարգարեն նկատի ուներ Յահվեին. «Ամենը, ով կկանչի Յահվեին, կփրկվի»։ Պետրոսը կարող է նկատի ունենալ նույն տիրոջը, այսինքն Յահվեին, որը իրեն բացեց որպես Յաշուա, փրկիչ։ Մկրտությունը այդ գործող անունով նոր կտակարանի համար մեծ նշանակություն ունի և անհրաժեշտ է իրական հավատացյալին։ Չէ՞ որ գրված չէ անուններով, ինչը քրեականորեն ճիշտ կլիներ, եթե հայրը, որդին և Սուրբ Հոգին հատուկ անուններ լինեին։ Շնորհակալություն Աստծուն, որ գրված է բոլորին հստակ եզակի թվով, նրանց մկրտելով հոր և որդու և Սուրբ Հոգու անունովը, որ առաքյալների վկայության համաձայն Տեր Հիսուս Քրիստոսն է։ Ցավոք այդ մասին էլ աստվածաշնչյան գիտելիքը կորսված է, այնպես որ համարյա ամբողջ հոգևորականությունը պաշտում և պաշտպանում է ոչ աստվածաշնչյան ավանդույթը։
Դրա պատճառներից մեկն այն է, որ Յաշուա անունը, որից միանշանակ հետևում է, թե ով էր նա, այսինքն Յահվե փրկիչը, փոխարինվել է Հիսուսով։ Այդպես հետագայում չլսված ավանդույթի միջոցով կարողացան այդ անունը փոխարինել 3 բարձր տիտղոսներով։ Երբ այսօր, ինչպես Պենտեկոստ էի այն առաջին օրերին, մարդիկ հարցնում են, թե ինչ պետք է անեն իրենք, որ փրկվեն, այն ժամանակ նրանց էլ պետք է տրվի միևնույն պատասխանը. Ապաշխարեցեք և ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունովը, մեղքերի թողության համար, և Սուրբ Հոգու պարգևը կընդունեք։ Գործ 2:38 Ոչ մեկը իրավունք չունի Հիսուս Քրիստոսի ավետարանը փոխելու։ Նշանավոր փորձագետները Տեր Հիսուս Քրիստոսի անունով աստվածաշնչյան մկրտությունը հերետիկոսություն են անվանում։ Այստեղ հարկ է հարցնել. Որն է սուտուսմունքը, ճիշտը թե կեղծը։ Արդյոք ցանկանում է նա հավատալ և հետևել տիրոջը և առաքյալներին, թե ոչ Աստծո կողմից կանգնեցված և այդ պատճառով ոչ նրանով օրինականացված և նրա հետ համաձայնեցված հոգևորականությանը։ Այսպես է ասում Տերը. Կանգնեցեք ճանապարհներին և տեսեք և հարցրեք վաղեմի ճանապարհներից, թե արդյոք որն է լավ ուղին։ Այն ժամանակ գնացեք նրանով, և դուք հանգստություն կգտնեք ձեր հոգիների համար։ Երեմիա 6:16